Այսօրվա մեր զոհը մի դպրոցական աղջնակ է, որին պատժելու առաջարկը արել է նրա ուսուցչուհիներից մեկը։ Այդ աշակերտուհին Հայաստանում կայանալիք մանկական Եվրատեսիլ 2011-ում Հայաստանը ներկայացնող Դալիտան է։ Այո։ Այո, նրա ուսուցչուհին փաստորեն բողոքում էր, որ Դալիտան էս վերջերս շատ քիչ է հաճախում դասերին, դասերին չի հետևում, և նրա համար դասերը դարձել են երկրորդական։ Ախր սիրելի ուսուցչուհի ջան, Հայաստանը ներկայացնել հեշտ բան չէ և պետք է երկար պատրաստվել այդ պատասխանատու օրվան։ Բայց դե ինչ արած հոգով, առաջարկը մնում է առաջարկ, մենք չենք կարող դա չկատարել, պետք է պատժել Դալիտան։ Ցավով, դելո, պատժում ենք Դալիտային։ Գիտեմ, որ երեխա է, դելո, բայց բլեֆը մնում է բլեֆ։ Հայկեր երուսատողներ, բարձրացնում եմ։ Ես հենց նոր պատվեր ստացա Արմեն Պետրոսյանից և Գրիգոր Դանելյանից, որ պետք է պատժեմ մի թխրուն էակի, մի նուր պանձնավորության, մի փոքրիկ հրեշտակ մի երկչուհու, որը շուտով Հայաստանում հենց մեր ուղում կներկայացնի Եվրոտեսիլը, մանկական հայոց ուկրաինացիք, խոսքը Դալիտայի մասին է գնում, ոնց որ ասում եմ, զակազ ես զակազ, ձելը բուծից ձելը։ Ալո, Բել ջան, դե դու հլը որտեղ ես, ինքո հետա, դե ես արդեն հասնում եմ, դու իրան հլը պահի դուրսը, հա, հենց ես կեզ ասեմ, նոր կգաս, օքեյ, ալո, գոգ պրիվետ, Բելոնա, ուրեմ լսի այսօր բան Դալիտայի վրա բլեֆ եմ նկարելու, իրան կարող է զանգեն քեզ, Իզաբելան գիտի, հա, պատմելա, լսի, ուրեմ որ զանգի, դու արդեն գիտես, պրոստը ձանը, Դալիտայի հետ կխոսաս դու, օքեյ, որ ինքը քեզ կհավատա, էլի, ավելի վերջո լավ դեպքով, այդ պրոֆեսիոնալը մնում է պրոֆեսիոնալ դու այդյան, շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք գտնվում ենք Դալիտայից տան բակում, շենքի բակում ավելի ճիշտ, ես ասեմ, որ ինձ շատ մեծ օգնություն է ցուցաբերել Դալիտայի մայրը Իզաբելան, որ նա չներ դժվար մենք կարողանանք Դալիտայի գլխին սարքենք, այսպես ասած, հիմա մենք կներխուժենք բնակարան, որտեղ Դալիտան դեռ չի եկել, քանի որ Իզաբելան մեր խնդրանքով Դալիտային փախցրել է տնից մի քանի ժամը, որպեսզի մենք կարողանանք տեղադրել մեր տեսախցիկները, որից հետո Դալիտան կգա ու արդեն կտեսնեք։ Շնորհակալություն, Տելո, հատուկ ռեպորտաժ Բլեֆի համար։ Դու մարդ ես, որ պտի զբաղվի, բանա փոխվե, հիմա դու ես զբաղվում Եվրոտեսիլի իմ միջով, գալիս ես տենց բանի մեջ շատ, ասում ես, որ Դալիտա ջան նոր բաներով, ուրեմն սենց ա որոշվե, որ ես տարվա երկչինը, որ ներկայացնում է Հայաստանում, այս Հայաստանում, պետք է քաչալ լինի, քեզի քաչալ ասնենք, գլխի վրա էլ Հայաստանի դրոշը նկարենք։ Ես պրոստ իրա այդ մի փոքր խոսամ, ինչ ա լինելու ես, ինչ ա կատարում, որ ես մարդը իմանա, էլի պատրաստնա, հետո նոր նկարանում առանձին կանի։ Ուրեմն Դալիտա ջան, ոչ թե հիմա ես ուզում եմ ասեմ ինչ հարցեր են լինել, ուղղակի մի փոքր փոփոխություն են եղել, ես պետք է զբաղվեմ սրանից հետո քո իմիջով, ու չգիտեմ, իմ մտածելով, որ շատ հետաքրքիր ու օրիգինալ բան է պետք հիմա մեր Եվրատեսիլում, որը այսքան ժամանակ ոչ մեկ չի արել ու պետք է առաջինը մենք անենք, իմ մտածելով ամենաճիշտ բանը կլինի, որ ինչ-որ հայկական բան լինի իրա մեջ, ու դրա համար ես մտածել եմ, որ կարանք նենց անենք, որ չգիտեմ, ինչքանով է կարևոր քո մազեր, ինչքանով քեզ պետք է բեմը, սենց ասեմ, պետք է կտրենք հո մազերը, բայց մինչև քաչալանալու աստիճան։
Սենց ասեմ։ Ճիշտ ասած ինձ են հանձնարարել, որ որպես image-maker լինեմ։ Ինձ գոհարիկն է տեղակայի մասին, դրա համար ես այս ամեն ինչը ինձ չի որ ինձ եկել եմ։ Հետո մազերը կտրվում են քաչալով, հետո գլխի վրա դրոշն է հայկական Երևանը, ինձ թվում է այդ կարա սիրո։ Ինձ դրոշը հարցն եք էլի։ Ա դրոշը տենց վառ ու ցայտուն չի կարա Երևանը, երբ որ տենց անենք, դրա համար պետք է ինձ թվում է ամենաճիշտը այդ իմ ասած տարբերակնա։ Որտեւ չեմ փող ինչ-որ մեկը մազերի սերտա չի։ Խնդիրն էլ են կարելի, որտեւ այդ իմ համար այդ պարտադիր է, որովհետեւ չգիտեմ, եթե ինձ են հանձնա։ Քաչալանալու աստիճան։ Ոչ է, չէ։ Գիտեմ, եթե սենց եմ ասում, ես սենց եմ աշխատում, եթե չեք ուզում կարա գոհարիկի հետ խոսեք ու ես չեմ պատրաստվում ինչ որ, չգիտեմ, որովհետև ես արդեն ամեն ինչ նախագծած, պլանավորած եմ, թե այդ ամեն ինչը ոնց է կատարվելու։ Հիմա ես չեմ հասկանում, քո համար կարևորը ինչն է, լավ ելույթն է, թե քո, չգիտեմ, քան բեմի վրա անպայման իմ գլխի վրա պիտի լիներ։ Բա ում դու ես Հայաստանը ներկայացնում։ Աթորների վրա ինչ լինի։ Դրոշը հայկական։ Դե այդ էլ կարա լինի, բայց ասենք որպես երկչուի, որպես օրիգինալ երկչուի կարա լինես դու այդ ձև։ Չէ, չէ, չէ։ Մամա, դե չէ։ Եթե գոհարը ասի։ Եթե ուզում եք մի հատ գոհարի հետ էլ խոսեք, հիմա տեսեք ինչ է ինքը։ Մի հատ իրան բացատրեք ինչ եմ ես ասում, եթե ինքը, չգիտեմ, համաձայնը համաձայն չի, ես չեմ կարա արդեն։ Ոնց չէին ասել, որ նման մանդատ ունես։ Դե ես չգիտեմ, ինձ է հանձնարարվել, դրա համար ես այս ձևով եմ ուզում աշխատել։ Ոնց է մազը իմ համար թանկ է, ես չեմ կտրել մազերը։ Իսկ քո հաղթանակը քո համար թանկ չի։ Էկոշն է թանկ է, նողակի մազը։ Մազերը ավելի թանկ է։ Հա։ Բայց եթե ցավում եմ, բայց պետք է։ Ես էլ եմ քեզ հասկանում, ես չմտածես, որ ուղղակի իմ համար էլ քո համար էլ ինձ թվում ամենակարևորը ստեղ Հայաստանը ներկայացնելն է։ Դամս ոնց կարելի է, հա։ Հա, գոհար ջան, հա, գնալ ուրեմն եկել է ձեր մոտեցներ կապցուցիչը, սենց մի պայման է դրել երեխային, որ պետք է անպայման մազերը խոզ, այդ օրը image-ի համար պետք է մազերը խոզ, այտենց բան։ Google-ի վրա դրոշը լինի, ասեք։ Լինի, որ դրոշը հայկական գլխին, հա՞։ Չէ։ Հիմա տեսնու եք։ Հա։ Ես նա մի բար կան, դա իրան ասա կգա։ Դես ինչ ասում, գոհարը։ Ալո։ Հա։ Հա, ալո։ Ահա, ճանկաներես, բայց չէ, ես իմ մազերը չեմ թողել որ խոզեն։ Ավելանա ուրիշ մի բան մտածեմ։ Հարամպես։ Եկեք մազերի ձենյան անցնենք, որտեվ ես իմ մազերին չեմ թողել որ ոչ մեկ ձերտա։ Պարողներին։ Այսքան սաղես պիտի խոզեք։ Պարողներին ուրեմն խոզեք։ Պարողներին։ Դե էլ սիրուն չի լինի, ճիշտ ասեմ։ Լավ, սաղով պիտի խոզենք։ Իմ որոշումը հենց ա որ չէ, ես հրաժարվում եմ այդ մտքից։ Այդ ես չեմ ուզում ձեզ ինչ-որ համոզած լինեմ կամ չգիտեմ ասեմ սենց է, հենց նոր ինձ անգահարեցին ու ես ասեցի, որ չեք համաձայնում, նման կերպ ու ինձ առաջարկեցին, որ ուրեմն կարաս չի երկես ընդհանրապես։
որովհետև կա մարդ, որոնք համաձայնում են այդ ձևով բեմ դուրս գալ։ Ես մոզեմ։ Սենց ասեմ, երկու տարբերակ ունես հիմա դու, կամ երկում ես այդ ձևով, կամ ընդհանրապես բեմ դուրս չես գալի, քո փոխարեն գալիս է ուրիշ մարդ։ Չեմ հասկանում, ես ինչ պայմանը։ Մեր մազի համար Եվրատեսիլ են հետաձգում։ Չեն հետաձգում։ Դե ինձ առաջարկեն, որ կարող ենք ասենք ուրիշ պայմաններ քեզ առաջարկել, չգիտեմ, ուրիշ շրջագայություններ, ասենք քաղաքում դելֆինարիում կարաս քեզ կտանեն, չգիտեմ, գազանանոց։ Իմ համար մազերը կարևոր են, ինձ որ ես չեմ կարա։ Այսինքն դու հրաժարվում ես բեմ բարձանալուց, ես ոնց ասեմ։ Ես չեմ կարա մազերս կտրեմ։ Դե լավ, մի հուզվի։ Բոլոր թուրիչքների ուղությունները փոխվում են դեպի Հայաստան։ Հայաստանը սպասում ես էլ ելնելի կերես Հայաստանում ասնում մազերը։ Հաչար ես չերնում, կեզ սանց։ Մերես։ Հայաստանը ներկայացնի Հայաստանում քեք զակաս տալի ես իրան լացացնեմ զորը վեցերը։ Ոչեմ ձեր պատվերը կատարել եմ, ու էլ չեմ կատարելու, սենց պատվերն էր, ասա, մեր մեն չնասա, որ չէ վախնը։ Չէ, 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 Հարգելի բարեկամներ, համաձայնենք, որ շատ դաժան է, այնքան դաժան է, որ նույնիսկ մենք չենք ուզում ծափահարել։ Եվ երևի սա միակ բլեֆն է գոքոր, որ մենք կուզենանք, որ սա չմեր, չէ՞։ Իհարկե, իհարկե։ Բայց դե ինչ արած գոքոր, Դալիթայի ուսուցչուհին այնքան նամակներ էր մեզ գրում, որ մենք ուղղակի չենք կարող նրան մերժել։ Բայց անկախ ամեն ինչից, հարգելի հեռուստատեսողներ, եղեք ակտիվ և գուցե հենց ձեր առաջարկած հաստին մենք պատժենք հաջորդ ուրբաթ։ Իսկ մեր հաղորդումը մոտեցավ իր տրամաբանական ավարտին։ Եվ վերջում կուզենայինք մեկ անգամ եւս հիշեցնել, սիրելի աստղեր, ձեզ խելոք պայեք, մենք ձեզ հետևում ենք։